Պատմության մեջ միայն մեկ հայ է տիեզերքում լինելու պատիվ ունեցել։ Ուզում եք իմանալ, թե ով է լինելու հաջորդը, դիտեք հաղորդումը։ Հարություն Կիվիրյան, փորձարկող տիեզերագնաց, Ռուսաստանի տիեզերագնացների ջոկատի անդամ։ Հարություն, գիտեմ, համշենահայ եք, համշենի ո՞ր շրջանից էին ձեր նախնիները։ Համշենի Ջանիկորդու, Տրաբիզոն, Էտիդեղ։ Ես համշենի հայի եմ, դա հասկանալությունի համար ասիմ ռուսերեն։ Խնդրեմ, համեցեք։ Երբ են ուրեմն ձեր նախնիները տեղափոխվել, ցեղասպանության ժամանակ գաղթեցին։ Դա չես պրետքով։ Նախնիների մի մասը դերևս 19-րդ դարի վերջին էր տեղափոխվել համշենից Ռուսաստան, մյուս մասը արդեն ցեղասպանությունից հետո։ Հենց սկզբից Մայկոպում էին հաստատվել։ Սկզբում Սևծովի ափին էին բնակություն հաստատել, իսկ ավելի ուշ հայերը սկսեցին տեղափոխվել Կուբանի երկրամասի տարբեր շրջաններ։ Տատիկս ու պապիկս գնացին Մայկոպ, արդյունաբերական քաղաք էր, աշխատելու էին այնտեղ գնացել, ես այնտեղ եմ ծնվել։ Ինչով էին նախնիները զբաղվում, ինչ որ ավանդական մասնագիտություն կար ընտանիքում։ Պապիկս բեռնատար մեքենայի վարորդ էր, ճանապարհներ էր կառուցում, տատիկս ֆաբրիկայում էր աշխատում, իսկ հայրիկս մեղվաբուծությամբ է զբաղվում։ Հետաքրքիր է, որ ձեզ հայրիկի անունն են տվել, հայերի մոտ ավելի ընդունված է պապի անունը տալ տղային։ Այո, ես Հարություն Հարությունովիչ եմ, դեմեր ընտանիքում Հարություն անունը ավանդական է, նախապապիս անունը նույնպես Հարություն էր։ Դե երևի բոլոր տղաներն էլ երազում են տիեզերագնաց դառնալ, ձեզ մոտ այդ երազանքը երբ առաջացավ։ Երազանքը իմ դեպքում ուշ առաջացավ, տիեզերագնաց դառնալու մասին սկսեցի մտածել, երբ արդեն համալսարանում էի սովորում։ Մեր համալսարանի շրջանավարտների թվում շատ հայտնի տիեզերագնացներ կան՝ Գրեչկոն, Գրիգալյովը, Բորիսենկոն, Վագները։ Նրանք ամեն տարի գալիս են, հանդիպումներ են ունենում ուսանողների հետ։ Ահա այդպիսի մի հանդիպումից հետո ես էլ սկսեցի մտածել, որ կարող եմ դառնալ տիեզերագնաց։ Այդ ժամանակ իհարկե վստահ չէի, որ կկարողանամ տիեզերագնացների ջոկատի անդամ դառնալ, բայց ամեն ինչ անում էի, որ հետագա կարիերաս տիեզերագնացության հետ կապ ունենար։ Մանկական տարիքում Հարություն Կիվիրյանը զինվորականի կարիերայի մասին էր երազում։ Սովորել է Սանկտպետերբուրգի Սուվորովյան զինվորական ուսումնարանում։ Բուհի ռազմական ամբիոնը ավարտելուց հետո լեյտենանտի կոչում էր ստացել։ Կիվիրյանը ավարտել է Ուստինովի անվան ռազմական մեխանիկայի Բալտյան համալսարանի հրթիռատիեզերական տեխնիկայի ֆակուլտետը։ Դրանից հետո աշխատել է Էներգիա հրթիռատիեզերական պետական կորպորացիայում։ Որպես թռիչքափորձարարական բաժնի ինժիներ նա մասնակցել է հեռանկարային կառավարվող տիեզերական համակարգերի մշակմանը ու փորձարկմանը, տիեզերանավերի կահավորման ու մի շարք սարքավորումների փորձարկման եզրակացություններ է պատրաստել։ Մասնակցություն է ունեցել դեպի լուսին գիտական արշավի համար ստեղծվող ֆեդերացիա բազմակի օգտագործման կառավարվող տիեզերանավի համակարգերի մշակմանը։ Դուք հրթիռատիեզերական տեխնիկայի ֆակուլտետն էիք ընդունվել, ուրեմն ենթադրում եմ դպրոցում էլ տիեզերքի մասին մտքեր ունեիք։ Այո, ես մանկուց ճշգրիտ գիտություններով եմ զբաղվել, միշտ լավ եմ եղել մաթեմատիկայից ու ֆիզիկայից, պարզ էր, որ տեխնիկական բուհ պետք է ընդունվեի, իմ դուրը եկել էր Պետերբուրգի տեխնիկական համալսարանը, որոշել է այնտեղ ընդունվել, երբ եկա այնտեղ ծանոթացա հրթիռային տեխնիկայի ամբիոնի նյութերին, ինձ այդ ամենը շատ հետաքրքրեց, որոշեցի, որ հենց դրանով եմ զբաղվելու։ Իսկ մինչ այդ հասցրել էիք զինվորական ուսումնարանը ավարտել, այսինքն զինվորական էիք ցանկանում դառնալ։ Այո, երազել եմ սպալինել, բանակում ծառայել։ Դե այդ իմաստով առավելություն ունեիք, զինվորական եք, նաև ինժիներ։ Առավելություն չէի ասի, բայց զինվորականի փորձը ինձ իհարկե ինչ-որ իմաստով օգնել է, սովոր եմ կազմակերպված լինել, գիտեմ, թե ինչ է հրամանը, վստահ չեմ, որ ինձ տիեզերագնացների ջոկատ ընդունելիս Ռոսկոսմոսում հաշվի են առել, այն որ ես նաև զինվորական կրթություն ունեմ, կարծում եմ ավելի կարևոր այն գիտելիքներն ու հմտություններն էին, որոնք ես ստացել եմ արդեն տիեզերագնացների ջոկատում համապատասխան պատրաստվածություն անցնելուց հետո։
Ինժեների պրոֆեսիոնալ կարիերան դուք սկսել էիք էներգիա հրթիռատիեզերական ձեռնարկությունում։ Այնտեղ կոնկրետ ինչով էիք զբաղվում։ Ես այնտեղ աշխատում էի թռիչքափորձարարական բաժնում, զբաղվում էի տիեզերական անձնակազմի սարքավորումների ապահովման հարցերով, տիեզերանավի խցիկի էրգոնոմիկայի հետ կապված մշակումներ էի անում։ Բացի դրանից տիեզերանավի ուղեկցման աշխատանքներ էի համակարգում թռիչքից առաջ ու թռիչքից հետո։ Օրինակ, տիեզերագնացների բազկաթոռների սպասարկումներ իմ պատասխանատվության ներքո։ Այդ աշխատանքի ընթացքում մեծ ծավալի գիտելիքներ ստացա տիեզերանավի ընդհանրապես տիեզերական տեխնիկայի վերաբերյալ։ Դա ինձ շատ օգտակար եղավ կարիերայիս հաջորդ քայլը կատարելու համար։ Տիեզերագնացների ջոկատի նոր անդամի հավաքագրման բաց մրցույթին Հարություն Կիվիրյանը առաջին անգամ 2007-ին էր մասնակցել։ Երկար տևած փորձարկումներից ու հետազոտություններից հետո նրա հայտը մերժվել էր, բայց երիտասարդը չէր հանձնվել։ Հաջորդ տարի նա կրկին դիմել էր մրցույթին մասնակցելու համար։ Երկրորդ անգամ Հարությունը կարողացել էր հաջողությամբ անցնել բոլոր ստուգումներն ու փորձությունները։ 2021 թվականի հունվարին միջգերատեսչական հանձնաժողովը նրան մրցույթի հաղթող էր ճանաչել։ Հանձնաժողովը առաջարկել էր Ռոսկոսմոսին հաստատել Կիվիրյանին փորձարկող տիեզերագնացի պաշտոնում։ Նույն թվականի ապրիլից նա տիեզերագնացների ջոկատի անդամ է։ Երկու տարի տևած ընդհանուր տիեզերական պատրաստվածության ծրագիրը հաղթահարելուց հետո 2023 թվականի հունիսի 14-ին Հարություն Կիվիրյանը հաջողությամբ հանձնեց պետական քննությունն ու ստացավ փորձարկող տիեզերագնաց կոչումը։ Հիմա մեր հայրենակիցը անցնում է պատրաստվածության երկրորդ ավարտական փուլը, որից հետո կսպասի տիեզերական թռիչք կատարելու հրամանին։ Ենթադրվում է, որ նրա մասնակցությամբ թռիչքը կայանալու է 2027 թվականին։ Տիեզերագնացների ջոկատին անդամակցելու ձեր առաջին հայտը մերժվել էր, ինչու՞։ Было очень много кандидатов. Տեխնացուները շատ-շատ էին, լուրջ մրցույթ էր, այն ժամանակ ես դեռ երիտասարդ էի, դեռ փորձի պակաս ունեի, ինձանից ավելի պատրաստվածները կային, բայց այդ առաջին մրցույթի ժամանակ ստացա անգնահատելի փորձառություն, որը ինձ օգնեց հետագայում, չէի կասկածում, որ հասնելու եմ նպատակիս, երկրորդ հայտս շատ երկար քննություններից հետո ընդունվեց։ Երկրորդ մրցույթում դուք հաղթեցիք 2200 մրցակիցների, հենց այդքան էր տեխնացուների քանակը, դուք ճանաչվեցիք նրանցից լավագույնը։ Ես նրանց մրցակից չէի անվանի, նրանք իմպես թեկնածուներ էին, նրանք նույնն էին ուզում ինչ ես, բայց ես նրանց հակառակորդը չեմ եղել, բոլորն էլ շատ լուրջ տղաներ էին։ Ես երջանիկ եմ որտեվ երկրորդ փորձից, բայց ինձ այնուամենայնիվ հաջողվեց անցնել բոլոր քննություններն ու փորձարկումները ու դառնալ տիեզերագնացների ջոկատի անդամ։ Ես 1.5-2 տարի է ինչ հետևում եմ ձեր կարիերային, դուք իմ ուշադրության կենտրոնում հայտնվեցիք այն օրից, երբ դարձակ տիեզերագնացների ջոկատի անդամի թեկնածու։ Հիմա արդեն ջոկատի լիիրավ անդամ եք, ինչ է տեղի ունեցել այդ երկու տարվա ընթացքում։ Ընտրությունը անցնելուց հետո սկսվեց պատրաստության առաջին փուլը, այն կոչվում է ընդհանուր տիեզերական պատրաստվածության փուլ։ Շատ հագեցած շրջան էր, հետազոտում էի տիեզերական տեխնիկան, փորձարկումներ էի կատարում, հատուկ մարզումներ էի անցնում, այդ ամենը մոտ 2 տարի է տևում։ Ընթացքում բազմաթիվ քննություններ էի հանձնում, քննություններից կարևորագույնը պետական քննությունը ես հանձնեցի 1 շաբաթ առաջ, դրանից հետո ինձ տրվեց տիեզերագնաց փորձարկողի աստիճանը։ Դուք լավ եք սովորում։ Այո, այ դպրոցում դուք գերազանցիկ չեք եղել։ Ոչ, դպրոցում գերազանց չեմ սովորել, բայց իմ սիրած առարկաներից միշտ շատ լավ եմ եղել։ Դա ինձ հնարավորություն էր տալիս գլուխ հանել բարդ տեխնիկական սարքավորումներից։ Ես վատ չեմ սովորել նաև դպրոցում։ Պատկերացնում եմ, ինչ ծանր էր վերջին 2 տարվա ձեր առաքելությունը, և ֆիզիկապես, և հոգեբանորեն։ Օրը քանի ժամ էիք պարապում։ Ընդհանուր տիեզերական պատրաստության փուլում միջինը շաբաթը մի քնություն էինք անցնում, լավագույն դեպքում 12 օր էր քնությունների արանքում, շատ-շատ էր քնությունների քանակը, 2 տարվա ընթացքում ես 62 քնություն եմ հանձնել, դե ինքներդ արդեն պատկերացրեք, ուղղվածությունները շատ տարբեր էին, ոչ միայն գիտատեխնիկական էին, այլ նաև ֆիզիկական, օրինակ աշտակարգ վիճակներում ապրելու հմտության, հիդրոլաբորատորիայով ջրասուզում, օդապարիկով թռիչքներ, պատրաստվելը քնություն
հնարավորություններին շատ ժամանակ էր պահանջում, բայց ես գրեթե միշտ հասցրել եմ։ Մեր հրահանգիչներն ու դասախոսները մեզ շատ էին օգնում, որպեսզի կարողանանք քննություններին ճիշտ ձևով պատրաստվել, որ ժամանակը իզուր չվատնենք։ Կարդացել եմ, որ դուք մասնակցել եք ֆեդերացիա կոչվող տիեզերանավի մշակմանը։ Այն պատրաստվում են օգտագործել դեպի լուսին առաջին ռուսաստանյան թռիչքը իրականացնելու համար։ Ենթադրում եմ, դեպի լուսին թռչելու հարցում առավելություն կունենաք, հաշվի առնելով այն, որ շատ լավ եք ծանոթ այդ տիեզերանավին։ Իսկապես հենց լուսնային առաքելությանն են ձեզ պատրաստում։ Հույս ունենանք, որ հայ ոտքը շուտով լուսինն է տրորելու։ Ես իսկապես մասնակցել եմ այդ տիեզերանավի հետ կապված որոշ մշակումներին ու փորձարկումներին, տարբեր տեսակի վահանակների մշակմանն եմ մասնակցել, տիեզերագնացների խցիկի կահավորման համար էի պատասխանատու։ Այդ աշխատանքներին բազմաթիվ մասնագետներ էին ներգրավված։ Հաշվի առնելով այն, որ անձամբ եմ մասնակցել այդ տիեզերանավի ստեղծմանը, ինձ իհարկե շատ հետաքրքիր կլինի տեսնել դրա թռիչքը։ Ժամանակը ցույց կտա, թե տիեզերանավի պատերի որ կողմից եմ լինելու այդ ժամանակ։ Հարություն, տիեզերագնացների ջոկատ ընդունված ոչ բոլոր մասնագետներին է ի վերջո հաջողվում տիեզերք թռչել։ Լինում են դեպքեր, երբ տիեզերագնացները ստանում են կարգավիճակը, բայց ուղեցիր այդպես էլ դուրս չեն գալիս։ Դեռ ինչ պետք է անեք, որ ձեզ վստահեն տիեզերական առաքելությունը։ Այդ հարցին դժվար է պատասխանել, թե արդեն տիեզերագնացների ջոկատի անդամ եմ, դեռ ճանապարհ ունեմ անցնելու։ Դե այ ինչից է կախված, կթրչեք դուք տիեզերք 1 տարուց, 3 տարուց, թե 5 տարուց, ինչ է պետք անել այդ օրը մոտեցնելու համար։ Ընդհանուր տիեզերական պատրաստությունը, որը ես արդեն անցել եմ, դա դեռ առաջին փուլն է։ Հիմա ես ու իմ մյուս 3 ընկերներ, ովքեր նույնպես տիեզերագնացների ջոկատի անդամ դարձան հունիսին, մասնագիտացման խմբերում են պատրաստություն անցնում։ Այդ ընթացքում առավել խորացված ենք ուսումնասիրելու տիեզերական կայանի համակարգերը, բաց տիեզերք դուրս գալու փորձարկումներ ենք անցնելու։ Մասնագիտական խմբում պատրաստման շրջանը մոտ 2 տարի է տևում։ Դրանից հետո միայն տիեզերագնացը պատրաստ է լինում թռիչքի։ Հետո արդեն ամեն ինչ կախված կլինի կոնկրետ տիեզերական թռիչքների նպատակահարմարությունից։ Այսինքն մոտակա 2 տարիներ ես դեռ անելիքներ շատ ունեմ, իսկ դրանից հետո պետք է զինվեմ համբերությամբ ու սպասեմ, թե ինչ կորոշի միջգերատեսչական հանձնաժողովը։ Այդատյանն է կայացնում տիեզերագնացներին անձնակազմերում հաստատելու որոշումը։ Հարություն, տիեզերագնաց դառնալու հայտատուների թվում աղջիկներ էլ կային, բայց ընտրված 4 մասնագետներն էլ տղաներ են։ Վաղուց արդեն կանայք չեն համալրում տիեզերագնացների ջոկատի կազմը։ Ինչու են կանայք վերջերս ավելի հազվադեպ տիեզերք թռչում։ Չէի ասի, որ շատ հազվադեպ է։ Աննակի կինան վերջերս բարեհաջող վերադարձավ թռիչքից, ուղեցրում նա մոտ 5 ամիս է անցկացրել։ Ռուսաստանի տիեզերագնացների ջոկատում կանայք քիչ չեն, ու այդ իմաստով էլ մեզ մոտ ամեն ինչ կարքին է։ Իսկ ինչպես եք վերաբերվում տիեզերական զբոսաշրջությանը, այս երևույթը վերջերս բավական տարածված է։ Դա տիեզերագնացության ուղություններից մեկն է, այն ակտիվ զարգանում է, այն նաև փող է բերում։ Ռոսկոսմոս պետական ընկերությունը նույնպես ուշադրություն է դարձնում տիեզերական զբոսաշրջության թեմային։ Ավելին ասել չեմ կարող, քանի որ կոմպետենտ չեմ, ես փոքր ինչ այլ խնդիրներով եմ զբաղվում։ Հարություն, ինչ եք կարծում, մեր մոլորակից դուրս բանականություն Չունկա դա очень такой философский вопрос, но փիլիսոփայական հարց է, կարող եմ այսպես պատասխանել. Ես չգիտեմ, առայժմ չի հայտնաբերվել փաստ, որը կվկայեր այն մասին, որ մեր մոլորակից դուրս կա բանականություն։ Ну вот вам хотелось бы убедиться. Իսկ դուք ուրախանայիք, եթե այդպիսի փաստեր ի հայտ գային։ Եթե այդպիսի բան լինի, առաջինը այդ մասին կիմանան աստրոֆիզիկոսները, այլ ոչ թե տիեզերագնացները։ Հազիվ թե կարողանամ պատկերացնել, որ ես որպես տիեզերագնաց կլինեմ առաջինը, ով կկարողանա գտնել բանականության հետքեր տիեզերքում։ Տիեզերագնացների թվում հավատացյալ մարդիկ շատ են, այ դուք անձամբ հավատում եք Աստծուն։ Ես միայն իմ համար կարող եմ ասել, այո, հավատացյալ եմ, խաչ եմ կրում։ Հայկական եկեղեցում եք կնքվել, թե ուղափառ։
Ես честно, я не помню. Ես փոքր էի, չեմ հիշում, բայց կարծում եմ հայկական։ Հարություն, вы будете уверен, будете. Հարություն, ես մեծ հույս ունեմ, որ շուտով դուք կդառնաք հայազգի երկրորդ տիեզերագնացը, ով տիեզեր քրչելու պատիվ կունենա։ Վստահ եմ, ազգությամբ հայ առաջին տիեզերագնացի կարիերային ուշադիր հետևել եք ու Ջեյմս Բաղյանի հաջողություններով հպարտանում եք։ Նրա հետ ծանոթ եք։ Ну, насколько я Դե քանի որ մեր հայրենակից Ջեյմս Բաղյանի թռիչքները 80-ական թվականներին են եղել, հետևել դրանց ընթացքին ես չէի կարող շատ պարզ պատճառով, պարզապես դեռ չէի ծնվել, բայց իհարկե շատ եմ կարդացել նրա մասին։ Ուրախ եմ, որ հային հաջողվել է երկու անգամ տիեզերական թռիչք իրականացնել։ Իսկ դուք գիտեիք, որ 6 հայեր տարբեր ժամանակներում թեկնածու են եղել տիեզերական թռիչքներին մասնակցելու համար, բայց միայն ձեզ է հաջողվել հասնել Ռուսաստանի տիեզերագնացների ջոկատին անդամակցությանը։ Այդպիսի տեղեկություններ չեմ հավաքագրում, բայց ձեր ասածը հետաքրքիր փաստ էր, չեմ իմացելու։ Տարբեր երկրներում մեր հայրենակիցները ընտրված են եղել որպես տիեզերագնացների թեկնածուներ։ Առաջին հայը, ով տիեզերագնացների ջոկատի անդամակցության թեկնածու էր, Կարեն Ղարաղյոզյանն էր։ 1965-ին նա փորձարկումների մի քանի փուլ էր անցել, բայց ի վերջո թռիչքի համար չէր հաստատվել առողջական խնդիրների պատճառով։ Որպես ինժիներ նա շարունակել էր աշխատանքը Վաստոկ տիեզերանավը մշակող խմբի կազմում։ Գորիսում ծնված Գուրգեն Իվանյանին 1970-ին տիեզերական հետազոտությունների ինստիտուտի գիտական խորհուրդը առաջարկել էր որպես տիեզերագնացի թեկնածու։ Նա 9 տարի շարունակ թռիչքային ռեզերվում էր, բայց տիեզերք այդպես էլ չուղևորվեց։ Փորձարկող օթաչու Վալենտին Նազարյանի թեկնածությունը քննարկվում էր 1977-ին։ Նրան պատկերացնում էին բազմակի օգտագործման բուրան տիեզերանավի անձնակազմում։ Երբ պարզվեց, որ բուրանը իրեն չի արդարացնում, Նազարյանը շարունակեց կարիերան քաղաքացիական ավիացիայում, հասնելով Հայաստանի քաղաքացիայի վարչության պետի պաշտոնի։ Վլադիմիր Գևորքյանին 1979-ին հաստատել էին փորձարկող տիեզերագնացների խմբում։ Նա փորձարկումներ էր անցնում որպես ալմաս կառավարվող ուղեծրային կայանի ինժիներ։ Տարիներ անց այդ ծրագիրը չեղարկվեց, իսկ խումբը լուծարվեց։ Տիեզերք դուրս եկած առաջին հայը Ֆիլադելֆիայում ծնված Ջեյմս Բաղյանն էր։ Իր առաջին տիեզերական թռիչքը Space Shuttle ծրագրի շրջանակներում նա կատարել էր 1989 թվականի մարտին, երկրորդը իրականացրեց 1991-ի հունիսին Կոլումբիա տիեզերանավով։ Հիմա հռչակավոր տիեզերագնացը Միչիգանի համալսարանի բժշկական ինժիներիայի կենտրոնի տնօրենն է։ Մոր կողմից հայկական արմատներ ունեցող ֆրանսիացի Միշել Տոնինին երկու անգամ 1992-ին ու 99-ին տիեզերական թռիչք է կատարել որպես ռուսաստանյան ու ամերիկյան անձնակազմերի անդամ։ Ջեյմս Բաղյան, Սավոյ Կոսմոս։ Ջեյմս Բաղյանը իր երկրորդ տիեզերական թռիչքի ժամանակ իր հետ էր տարել Արցախի խորհրդանիշ «Մենք ենք մեր սարերը» հուշարձանը պատկերող կրծքանշանը, որը իրեն նվիրել էր գրող Զորի Բալայանը։ Այ երբ դուք տիեզերք թռչելու լինեք, ի՞նչ հայկական խորհրդանիշ կուզեք ունենալ ձեզ հետ ուղեցրում։ Я задумывался об этом вопросе, пока что Ես մտածել եմ այդ մասին։ Առայժմ չեմ կողմնորոշվել։ Տարբերակներ շատ կան։ Հայաստանը խորհրդանշող շատ բաներ կան, որ կարելի է վերցնել թրիչքի ժամանակ։ Խոստանում եմ, որ անպայման ինչ-որ բան կվերցնեմ հետս։ Ինչ-որ մի խորհրդանիշ ինձ հետ կլինի ուղեցրում, որպես իմ պատմական հայրենիքի մասնիկը։ Հարություն, 2023-ի հունիսին դուք առաջին անգամ այցելեցիք պատմական հայրենիք։ Ինչպիսին տեսակ Հայաստանը։ Ինձ շատ դուր եկավ Երևանը, շատ գեղեցիկ ճարտարապետություն, շատ հյուրընկալ մարդիկ, ինձ մեծ ջերմությամբ են ընդունել։ Շատ ուրախ էի, որ ունեցա նախնիներիս հայրենիքի մի փոքր կտորը տեսնելու հնարավորությունը։ Ադիգեայում, ուր դուք ծնվել եք, մեծ հայկական համայնք կա։ Պատկերացնում եմ, ինչպես են ձեզանով հպարտանում Մայկոպի հայերը։ Ձեր ընտանիքը այնտեղ ապրում է համայնքային կյանքով։ Ծնողներս արդեն Ադիգեայում չեն ապրում, նրանք դեպի Սևծովյաապ են տեղափոխվել։ Այնտեղ ևս հայեր շատ կան, նրանք շատ են ուրախանում իմ հաջողություններով։ Երբ գալիս եմ ծնողներիս տեսակցելու, տեղի հայերի հետ հանդիպում եմ։ Ինձ համար այդ հանդիպումները ևս կարևոր են։
Արություն, պատկերացնում եք, չէ, ինչ են զգալու աշխարում ապրող 11 միլիոն հայերը այն օրը, երբ հայտարարվի, որ իրենց հայրենակիցը տիեզերք է թռչեն։ Հուսով եմ, այդ օրը հեռու չէ։ Այդ 11 միլիոն հայերի անունից պատիվ ունեմ ձեր ձեռքը սեղմելու ու ձեզ հաջողություններ մաղթելու։ Շնորհակալ եմ։ Արություն, սա էլ իմ ավանդական հուշանվերը, այս կոնյակը Օհանյան ընկերությունը արտադրել է ընդամենը 100 օրինակով հատուկ մեր հաղորդաշարի հերոսների համար, այն հենց այդպես էլ կոչվում է, աշխարի հայերը, տա աստված, որ այս կոնյակով հաջող տիեզերական արշավի ավարտը նշելու հնարավորություն ունենաք։ Շնորհակալ եմ։